Վարդ ջան, այսօր ինչ ենք պատրաստելու։ Մոգ ջան, այսօր պլաններից շեղվել ենք, պատրաստելու ենք տոնական տորտ, որովհետև մենք ունենք 100 եւ ավելի հետևորդներ։ Հրաշալի է, սիրելիս, հրաշալի է։ Մեր տոնական տորտը պատրաստելու համար մեզ անհրաժեշտ են հետևյալ բաղադրիչները. թթվասեր, շաքարավազ, ալյուր, կաթ, սոդա, կարագ եւ հավկիթ։ Սպիտակուցն ու դեղնուցը առանձնացնում ենք։ Հիմա սպիտակուցները հարում ենք շաքարավազի մի մասի հետ։ Հերթականությամբ լցնում ենք դեղնոցը, շաքարավազը, կարագը, կաթը և թթվասերը։ Ավելացնում ենք սոդան, մի քիչ հարում ենք, հետո ալյուրը։ Հիմա ավելացնում ենք ալյուրը։ Աստիճանաբար լցնենք։ Հալած սպիտակուցը լցնում ենք զանգվածի վրա դեղնուցով և ներքևից վերև հարում ենք, խառնում ենք, որպեսզի ստացվի միասեռ զանգված։ Սիրելիներս, արդեն խմորը պատրաստ է։ Հիմա կլցնենք տարայի մեջ, ցույց կտամ և կուղարկենք ջեռոց։ Այսպիսին է խմորը։ Յուղաթուղթը մի փոքր ձեթել եմ, որովհետև մի քիչ չեմ վստահում։ Մի պահ առել է, այդքան հաջող չէ, դրա համար ուղարկում ենք ուղարկի մեջ և լցնում ենք պատրաստի խմորը։ Ասեմ, որ նույն բաղադրիչները նույն ձևով պատրաստում ենք, ուղղակի մեջը 2 քթակ կակաո եմ ավելացնում հաջորդ շերտի համար, որպեսզի 2 գույնանի ստացվի։ Մենք ջեռոց 170 աստիճանի տակ, մոտավորապես 20 րոպե։ Այժմ պատրաստ է։ Մեկ շերտը պատրաստ է։ Հիմա մենք կանենք հաջորդ շերտը, կակաոյով շերտը։ Նույն կերպ արեցինք երկրորդ բիսկվիտը, ուղղակի ավելացնում ենք կակաո։ Մեր տոնական տորթի կրեմն ենք պատրաստում։ Հիմա կարագը հարենք, հետո կավելացնենք խտացրած կաթ։ ավելացնում ենք խտացրած կաթ։
ավելացնում ենք վանիլ։ Խնդրեմ, կրեմը արդեն պատրաստ է։ Մեր շերտը բաժանում ենք երկու մասի։ Տեսեք ինչ գեղեցիկ է ստացվել։ Սա էլ այսպես նայեք ինչ գեղեցիկ է ստացվել։ Սիրելիներս, այժմ հավաքում ենք մեր տոնական տորտը։ Միջուկի համար օգտագործում եմ կտրատած բանան։